Աբովյան կորյուն փողոցների խաչմերուկի գետնանցումն արդեն մի քանի տարի է ինչ անմխիթար վիճակում է այս գետնանցումն արևելյան շուկա է հիշեցնում։ Մինչդեռ մի քանի մետր հեռավորության վրա գտնվող Մյուս Իսահակյան և Աբովյան փողոցների խաչմերուկի անցումը մետրոնոմը վերանորոգված է, կահավորված մաքուր և կոկիկ։ Թե ինչն է խոչընդոտում քաղաքային իշխանություններին Աբովյան կորյուն փողոցների խաչմերուկի գետնանցումը նորոգել, ավելի գեղեցկացնել, թերևս հայտնի է։ Այս անցումի կրպակատերերը բանավոր զրույցում ասացին, որ տաղավարների վարձերը վճարում են քաղաքապետարան, ապա նկատեցին, որ այդ գումարները մասնավորապես տնօրինում է Երևանի քաղաքապետարանի եկամուտների հաշվառման և գանձման վարչության պետ Արմեն Հարությունյանը և կենտրոն վարչական շրջանի ղեկավար Ավետ Պողոսյանը, բայց այս մասին կրպակատերերը տեսախցիկի առաջ վախեցան խոստովանել։ Ստացվում է, որ պաշտոնյան, որը պետք է եկամուտ ապահովի քաղաքային բյուջեի համար, իրոք տին է աշխատում։ Մեկ օրում 6000 դրամ եք տալիս տարածքի համար։ Այո։ Իսկ ո՞ւմ եք վճարում։ Չեմ անում ովա։ Անունը չեք։ Չէ։ Գալիս են, հավաքում են։ Գալիս են, մի հոգի գալիս է հավաքում տանում։ Ամեն օր ո՞ր ժամին է գալիս։ Չեմ կարա ասել։ Նայած, որ կնի ժամը 8-ին կգա, այն որ տուն են գնում, որ կնի իրար չեն հանդիպում, գումարը չտված գնում ենք մյուս օրն աբերտուն։ Տոշնի ժամով չեմ կարա ասեմ էլի։ Քաղաքապետարան ենք վճարում, մենք թա վճարները կատարում են, շուկայա մերը, ասենք օրինական շուկայա 100 թվից էսիկա։ Վճարում եք թաղապետարան։ Իհարկե, չէ, մենք անձամբ թաղապետարան չենք տանում, մենք ունենք շուկայա, ինքը մենք տնորեն ունենք, մենք ամեն ինչ ունենք։ Տնորենն է փոխանցում։ Իհարկե, իհարկե։ Իսկ որքան է կազմում տաղավարի վարձը, եթե գարի չեմ կարա ասեմ։ Որտեղ եք վճարում, տնորեն կա, շուկան տնորեն։ Ո՞վ է, ո՞նց գտնվում։ Չեմ կարա ասեմ։ Ես աշխատող եմ ընդամենը։ Ես տարիս եմ ընկերոջ չես ընկերես ավճարում, չգիտեմ, ճիշտ ասած չերես իրան վերսի։ Տարածքներ կա, որ սեպական են, նույնիսկ մնացածներ, ենթա վարձակատություն է, որը պատկանում է քաղաքապետարան, մի ժամանակ թաղապետարան էր, հիմա քաղաքապետարան ենթակայության տակ է, ավելի կոնկրետ կարող է քաղաքապետարանի շեշտել։ Թաղապետ Ավետ Պողոսյանին։ Ավետ Պողոսյանին չեմ ճանաչում։ Դե թաղապետը ինքն է։ Բայց ի՞նչ իմանանք, շապատը մեր փոխում է։ Արմլուր լրատվականն այս թեմայի շուրջ զրուցեց Արմեն Հարությունյանի հետ։ Աբսուրդ է, նմանատիպ բան չի կարա գործել ունենա։ Ես ոչ ճանաչում եմ մետրոյի տակի, ձեր նշած երիտասարդական մետրոյի տակի ոչ վարձակալներին, ոչ կարան իրանք նմանատիպ բան ասեն, որտեղ դա բացառված է։ Ինչ անշանակում տնօրինում ես վարձակալում չեմ գումարել։ Եթե իրանք պայմանագրով դա վճարում են, վճարում են բնականա համայնքի բյուջե։ Այսինքն ես գիտում եմ, որ դա աբսուրդ է։ Բայց արդյոք մուտք է գործում համայնքի բյուջե, որովհետև ըստ որոշ տեղեկությունների մի մասը դուք եք տնօրինում, ձեզ են վճարում։ Դուք ինչ-որ հսկիչ եք ուղարկում, այդ հսկիչը գնում է օրական վերցնում է այդ գումարը մարդկանցից և ամսական մյուսները վճարում են ձեզ։ Տիկին ամբարձում են, պաշտոնապես ձեզ հայտարարում են, որ նմանատիպ բան չկա։ Ես իմ աշխատանքային շրջանակներում իրականացնում եմ գործունեությունը, դա իրանքը և չի համապատասխանում իրողությանը, ձեզ պաշտոնապես եմ այդ։ Իսկ բացի այս կրպակատերերից մի քանիսը տաղավարների վարձերը վճարում են կենտրոն վարչական շրջանի աշխատակազմ։ Այս հարցին պատասխան ստանալու նպատակով Արմլուր լրատվականը փորձեց զրուցել ղեկավար Ավետ Պողոսյանի հետ, սակայն վերջինս չբարեհաճեց աշխատասենյակից դուրս գալ։ Իսկ մեզ ընդամենը հետաքրքրում էր, թե ինչու Աբովյան կորյուն փողոցների խաչմերուկի գետնանցումը չի նորոգվում կոկիկանում, բայց պարզվում է, որ կենտրոնի փողոցների փնթիության ու կեղտի հետ Ավետ Պողոսյանը վաղուց է համակերպվել։